Հաշվի առնելով Բողոքյանի ալիքը, որ բարձրացել է Ռուսաստանում, Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը այսօր հատուկ ուղերձով դիմել է ռուսաստանցիներին և բացատրել, թե ինչու են անհրաժեշտ կենսաթոշակային բարեփոխումները և ինչու նա հակառակ իր նախկինում արած հայտարարությանը, որ չի բարձրացնելու Ռուսաստանում կենսաթոշակի անցնելու տարիքը, քանի դեռ երկրի նախագահն է, համաձայնել է կառավարության ներկայացրած այս նախագծի հետ։ Պուտինը նաև որոշ փոփոխություններ է առաջարկել, մասնավորապես նա առաջարկել է կանանց համար թոշակի անցնելու տարիքը բարձրացնել ոչ թե 8, այլ 5 տարով։ В проекте закона предлагается увеличить пенсионный возраст для женщин на 8 лет, до 63 лет. Тогда как для мужчин он повышается на 5 лет. Ну так не пойдет, конечно. Это неправильно. Իհարկե սա ճիշտ չէ, որ տղամարդկանց տարիքը բարձրացնում ենք 5 տարով, իսկ կանանցը 8։ Եվ օրինագիծը ընդունելուց հետո կանայք պետք է կենսաթոշակի անցնեն 60 տարեկանում։ Պուտինը նաև որոշ սոցիալական օգնությունների առաջարկներ է արել, մասնավորապես 55 տարեկան և բարձր կանանց և 60 տարեկան ու բարձր տղամարդկանց օրենքով արգելվելու է ազատել աշխատանքից, պահպանվելու են նաև նրանց սոցիալական արտոնությունները։ Փորձագետները սպասում են, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը այսօր կառաջարկի այս հարցը հանել հանրաքվեի կամ պաշտոնականի կառավարության ղեկավարին և կչեղարկի առաջին ընթերցման պետդումայում ընդունված այս օրինագիծը։ Բոլոր հարցումները վկայում են, որ Պուտինի վարկանիշը կենսաթոշակային բարեփոխումների ֆոնին կտրուկ նվազել է։ Երկրի նախագահը իր ուղերձում, սակայն, ընդամենը հայտարարեց, որ կառավարությունը ամեն ինչ ճիշտ է անում և Ռուսաստանը ունենալով դեմոգրաֆիայի հետ կապված խնդիրներ չի կարող խուսափել կենսաթոշակային այս ռեֆորմից։ Ավելի վաղ Ռուսաստանի իշխանությունների տարբեր ներկայացուցիչներ համեմատականներ էին տանում եվրոպական երկրների հետ, պնդելով, որ կենսաթոշակի անցնելու տարիքը այնտեղ ավելի բարձր է, սակայն բարեփոխումների դեմ բողոքողներն էլ ասում են, որ Ռուսաստանում վիճակագրական տվյալների համաձայն տղամարդկանց շուրջ 50% մահանում է մինչև 65 տարեկանը։ Հիշեցնեմ, Ռուսաստանի կառավարությունը նախաձեռնել է կենսաթոշակային բարեփոխումներ և մտադիր է բարձրացնել կենսաթոշակի անցնելու տարիքը։ Ռուսաստանում բողոքի մեծ ալիք է բարձրացել, տարբեր ակցիաներ են անցնում Ռուսաստանի քաղաքներում, այդ թվում նաև մայրաքաղաքում։ Ռեֆորմին կտրուկ դեմ է նաև կոմունիստական կուսակցությունը, դեմ են նաև լիբերալ ընդդիմադիր ուժերը, ովքեր պնդում են, որ այս ռեֆորմով կառավարությունը պարզապես թալանում է սեփական բնակչությանը, որի մի զգալի մասը ստիպված է լինելու աշխատել մինչև կյանքի վերջ։ Սեպտեմբերի 9-ին Մոսկվայում մեծ երթ պետք է անցնի, որը կազմակերպում են ընդդիմադիր Ալեքսեյ Նավալնու կողմնակիցները։ Ինքը Ալեքսեյ Նավալնին 2 օր առաջ 30 օրով կալանավորվել է և երթի օրը անազատության մեջ է լինելու։ Իշխանությունները Նավալնու երթը Մոսկվայի կենտրոնում Թվերսկայա փողոցում չեն արտոնել և այլ ընտրանքային երթուղի չեն առաջարկել։ Прошу вас отнестись к этому с пониманием.